Թիվ 33 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի շուրջ 60 համայնքից 11-ում գրանցվել են ինքնաբացարկի դեպքեր։ Մեծամասն Պամասիայի տարածաշրջանի համայնքներում են մրցակիցներ համարվող թեկնածուները դուրս եկել մրցապայքարից, ասպարեզը թողնելով գործող գյուղապետերին։ Ներգապային այս պայմաններում տեղիքնա բացարկ են հանել 11 գյուղապետի թեկնածուներ, որոնցից 7-ը Համասիայի շրջանի գյուղերից է, 2-ը Աշոսկի, 2-ը Ախուրյանի շրջանի գյուղերից է։ Ընդհանուր առմամբ 7 թեկնածուի, 3 հավաքանու, 4 համայնքի ղեկավարի։ Ինքնաբացարկի դիմում է ներկայացվել թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով։ Ավագանու թեկնածուները Ջրառատ, Այգաբաց և Ղարիբջանյան համայնքներից են եղել։ 4 թեկնածուներ ինքնաբացարկ են ներկայացրել համայնքի ղեկավարների, մասնավորապես ուրեմն Ազատան համայնքի ղեկավարը Ղարիբջանյան, Կառնուտ և Ջրառատ համայնքներից։ Ի տարբերություն Ամասիայի և Աշոցկի տարածաշրջանների համայնքների, Ախուրյանի տարածաշրջանի նշված համայնքներում ինքնաբացարկ հայտնած թեկնածուների պայքարից դուրս գալուց հետո էլ մյուս թեկնածուների միջև մրցակցությունն ակնհայտ կլինի, կարծում է թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Գուրգեն Մալխասյանը։ Ընտրական պրոցեսները որևէ խաթարում չունեն, մրցակցություն, առողջ մրցակցություն կա, ակնկալում ենք նորմալ ընտրություններ։ Թեկնածուների ինքնաբացարկ հայտնելու վերջնաժամկետից հետո էլ ինքնաբացարկ նորենքով չի արգելվում, միայն թե այդ թեկնածուների անուններն արդեն ընդգրկված կլինեն քվեաթերթիկներում։ Տրվում է մասնակիցների քանակը, մեր մոտ արդեն կա, էլեկտրոնային գրիչով հայտնվում է, նույն տվյալները հայտնվում կենտրոնական ընտրական հանձնաժողով, ամսը 30-ից մինչև ամսը 6-ը, ընտրությունից 3 օր առաջ պետք է քվեաթերթիկները պատրաստ լինեն։ Մենք տեղեկատվություն ենք ներկայացնելու կենտրոնական ընտրական հանձնաժողովին արդեն ընտրությունների քվեաթերթիկները նախապատրաստելու համար, որպեսզի թե ովքեր են որ թեկնածուներ հանդես գալու։ Այդ իսկ պատճառով սրանից հետո արդեն մուտքագրված դիմումներով ինքնաբացարկները չեն արձանագրվելու, օրենքը սահմանում է ոչ ուշ քան 10 օր և ոչ շուտ քան 3 օր։ Սրանից հետո արդեն թույլատրվում են նորից ինքնաբացարկներ հայտնել, բայց խնդիրը նրանում է կայանում, որ թեկնածուների անուն ազգանունները հետագայում տպագրվող արդեն քվեաթերթիկների միջից չի կարող հանվել։ Օգոստոսի 31-ը սահմանված է համայնքի ղեկավարի և ավագանու անդամության թեկնածուների քարոշչական նպատակով կատարված ծախսերը, որպես հաշվետվություն կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու վերջնաժամկետ։ 500 000 դրամի սահմանը գերազանցելու դեպքում թեկնածուները պարտավոր են բացել նախընտրական հիմնադրամներ։ Եթե նրանք անկախ համայնքի թե ավագանու ղեկավարի փաստորեն թեկնածուներն են, պետք է, եթե 500 000-ը չեն գերազանցում իրենց ծախսային մասով մինչև ընտրությունների օրը, հաստորեն նրանց համար հիմնադրամներ նախընտրական բացել պարտադիր չէ։ Եվ բնական է, որպես սահմանված ժամկետ 31-ին օգոստոսի և սեպտեմբերի 11-ին նրանց կողմից պետք է ներկայացվի հաշվետվություն կենտրոնական ընտրական հանձնաժողով կատարած ծախսերի վերաբերյալ և փաստաթղթային և էլեկտրոնային տարբերակով։ Ընտրացուցակները Լիազոր Մարմնի կողմից արդեն ներկայացվել են ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներին։ Այս ուղղությամբ ճշգրտման գործընթացը դեռ շարունակվում է։ Ընտրացուցակները լրացուցիչ ցուցակների հետ մեկտեղ վերջնական տեսքով հանձնաժողովներին կտրամադրվեն սեպտեմբերի 6-ին, իսկ սեպտեմբերի 8-ին տեղի կունենա ընտրատեղամասային կենտրոնների կահավորումը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։